Բարև ձեզ, բարև ձեզ, ես արդեն իմ գինին լսել եմ, կարծեմ կարելի է լսել նաև իմ հյուրին, որը որ հիմա կգա, ով է հյուրը երկու րոպեից կիմանաք, ուղղակի հիշեցնեմ, որ մեր հաղորդման հովանավորն է arliam.com կայքը, որը որ կարող եք պատվիրել այս դուր հրաշալի գինիները, նաև օդևի մրգուղիները և հայկական բրենդին, այո։ Իսկ ես արդեն կանչեմ, լավ չէ, արդեն լսած է, հյուրը գա, ասի վայ, գինից լսրած է, իսկ մեր հյուրն է, պարոն Զիրոյա, բարև ձեզ, համեցեք։ Ես հյուրը կեկել ինձ։ Հա, բարի, մենք ենք ես հյուրը կե։ Մենք ենք ես հյուրը կե։ Բարև ձեզ։ Զիրոյան, արդեն լսել եմ քեզ համար։ Շատ չխմեց ուղղակի պրոշալա, որ նրա ամբողջ ծրագիրը դեմներ սա։ Այսօր ես լավ բան ենք սարքել։ Դավայի ինչ ենք սարքում։ Այսօր սարքել ենք կոտլետներ, բայց հատուկ ձևերով։ Օրինակ։ Այ օրինակ հեսա կասենք, ծեռոսները վեկալը, ես միշտ իմ հյուրերին գործի եմ դնում։ Հա։ Այո, աշ։ Այս ձեռնոցը անգամ ուրիշ բան չկարծես։ Չէ։ Չէ, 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 կարծի։ Ահա, ես փչում ենք, ուղակում ենք։ Այո։ Լսի ինչ կա, ընդհանրապես։ Կարո՞ղ ես պատմել մի քիչ։ Լավ, իհարկե։ Չվերցնեմ երկրորդը յոր։ Այ, երկրորդը քոնն է, վերցրու։ Պատմի։ Լավ, յոր ջան, թատրոնում, հա՞։ Թատրոնում, այո, գործունեությունը շարունակվում է։ Ահա։ Որ ներկայացում ենք ունեցել։ Չկա էր, չնայեցիր։ Է, ով ասե որ գնա, ես տելևիզոր չունեմ ախր։ Ոնց։ Դու այդ թատրոնում եղել ես։ Մեծացել ես։ Արդեն շատ եմ մեծացել։ Շատ մեծացել չես հիշում, որ ներկայացում կա։ Չէ, նոր ներկայացում ենք հանձնել հանդիսատեսի դատին Համլետը։ Ա, Համլետն էր, հա, իսկին էր։ Էսել ես։ Չէ, բայց կարդացել ես։ Չէ, կարդացել եմ Համլետը։ Ես լավ պիեսա։ Շատ լավն է։ Մեր արա երիտասարդներ։ Դու Համլետն էիր։ Չէ։ Բայց ի՞նչ էիր, Օֆելիան։ Հա։ Բայց գժված ժամանակ, գժված ժամանակ որ ես։ Չէ, ես հաղթեցի քեզ այդ դեպքում։ Կլաուդիոսն եմ։ Կլաուդիոսն է, այո, Կլաուդիոսը։ Այն կեղտոտ կերպարը, որ Համլետի մորը… Լսի Զիրոյան, միատ… Լավ, լսպասի, համ գործանենք, համ խոսենք։ Դավ, այս չենք անում, նորը խոսանք։ Կոտլետի համար սա վերցրու, միսը լսնենք մեջը։ Լսնենք։ Բլոն վերցնում ենք աղացած միս։ Այդա… Եվ… Թատրոնն է, էսի սպասի գիտես ինչ անենք, էսի դնեմ սրա տակ։ Հա, ոչ չի սղա, չէ ամեն անգամ։ Հա, փաստորեն ձեր խոհանոցում միշտ դու ես, հա, տենց, հա։ Չէ, չէ։ Չէ։ Ժամանակ առ ժամանակ, երբ որ հավես եմ ունենում։ Զիրան ամուսնացած ես։ Չէ։ Դեռ ոչ։ Չէ։ Է, մեկը գիտես։ Այդպես մեկը չի գժվե, որ իմ հետ ամուսնանա։ Մեկը, լսի, բան արա, այս զվերալի ջարդենք լսենք սա մեջ, մի հատ, հա։ Օքեյ, ու սկսեմ խառնել։ Այո, հենց երեքն էլ։ Այո, հենց երեքը։ Երեքը շատ չի յոր։ Չէ, նորմալ է։ Լավ մտածի։ Այսի քանակությանը նայելով 3 հատը շատ ալնելու է զվածը։ Ջարդի Զիրոյան միջ գայնացրու։ Հա, տենց։ Չեսի հաստատ միախ խոհանոցում գործան։ Ժողով ջան, ամուսած եք ես մարդու հետ։ Չէ։ Տես հլա, տես։ Սարքեմ ուտես։ Սմեն ոնց որ քֆուրտար, սարքեմ ուտես։ Միացած սարքի ուտեմ։ Դեք սարքեմ սա ուտում ես։ Մի քիչ էսա աղկել կավելացնեմ։ Պարտադիր է, յոժս, պարտադիր է, ցավը։ Պարտադիր է։ Մի հատ հարց տամ, էլի քեզ սա ասեն Զիրոյան, դու անուն չունես։ Չէ, մերոնք որ ես ծնվեցի, ասացին դե ինչ անուն դնենք, ասին։ Լսի, բայց պատկերացնու, մեր ասես չէ ամուսնացած չես։ Մի վաղը միսօր ամուսնանաս, քինը դեն ամենաինտիմ պահերին ինչ պատասի։ Զիրոյան, լավ չի էլի։ Չէ։ Գոնե անուն դնել։ Եթե միջով ամուսնանալ, դա փորձել եմ, ուժը սովորել եմ, բան, Զիր։ Զիր, արա, զիրին զիլ արա, զիր, այն մի քիչ արեմ էլի սենց արա։ Արա, ցավը տանեմ արա։ Շարունակի հունցել։ Օքեյ։ Շարունակի հունցել, շարունակի հունցել, լա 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 լա։ Հունցես փորձ։ Հեսա բանը, ձայնային օպերատորը կգժվի ամեն անգամ ձերս կրակլանգի, մի անգամ պիտի չասնում ամում։ Հա, դե բա ինչ ալի։ Լավ, հունցեցիր, ապրես։ Ասա, յոժը սերի կանայք, ելի աղջիկներ, Զիրը, տեսեք ինչ լավ գործ է անում խոհանոցում, միշտ բոլոր կանանց երազանքն է, որպեսզի տղամարդը լինի չուր պալաս և խոհանոցում գործ անի։
Ամեն ինչ մտածում որ ես չուր պալաս կարամ։ Դու ի՞նչ ես։ Իա, յոժես։ Յոժես։ Մռամ սրտին։ Չէ, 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 դու իրեն մաչը տղես, դա ոչ թե ախպերան այս գիտես։ Ստուց մեկը կա, որ 0-ը նայ։ Ճանասա։ Սա կարա 0-ից փոխես ուզում ես։ Հա։ Իրե 100%։ Ստացած մի հատ, նա։ Մի անվագ օգտագործման 0-սներ են։ Օքեյ։ Ոնց է կարում աշխատեք իրեն։ Խնդրեմ։ Հա, ջան, հա։ Խնդրեմ, հակի։ Հա։ Գիտես ինչ արենք, սա կարելի արդեն դնել էստեղ։ Հա, դու այդտեղ։ Ուրեմն մենք ունենք ինչը։ Միսը արեցինք։ Ահա։ Եվ պետքա հիմա ինչ անենք։ Բանանենք։ Ձյորկա։ Էս քես, ախպեր ջան։ Ինչն ենք անում։ Գազարը։ Լավ է, ես ինձ վերցնեմ շատ։ Ամեն մեկը իր ճաշակով։ Անհարմար բան ստացվեց։ Դե քանի որ ես կանան շատ։ Սա էլ պետքա ծյորկվի, մի քիչ։ Կարող է մանր կտրտվի, թե ծյորկ։ Չէ, ծյորկի մի անգամից գնա էլ։ Որտեղ կարա մանր կտրտեմ դրա համար։ Կամ ես հասկացա, որ դու վարպետ ես սուղակի խոանոցում։ Հա։ Պատաումա, նման դեպքեր պատաումա։ Ես էլ կարտոֆիլ եկա ծյորկեմ հիմա։ Սա ժամանակավոր պահում ենք։ Գնաս եք, մրցումը դի կբերենք, ո՞վ ավելի շուտ կանի։ Մեծով թե փոքրով։ Չէ, մեծով, մեծով։ Կարտոֆիլը թե ինչ։ Դու սա ես։ Այո, քեզ դա ավելի շատ ասում։ Հա, գնացին։ Հետո ի՞նչ կապ է, հլասա։ Ո՞նց ավո տանեմ դու ասա։ Գալա, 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 գալա։ Դու ասա, կոմոդ։ Վերջի 10-ը շատ արա գալա։ Լավ է, յոշ։ Ես պրծա։ Անձերոցի չկաս է թողես։ Չէ, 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 նորմալ է, նորմալ է։ Ես իսկապես ավարտեցի, հատը դու չես ավարտ։ Հիմա մի հատ ենք փորձում, արդեն պետք է ավել լավ անես։ Կարող եմ մի հատ ծխենք նոր։ Բաբշե, ես չեմ ծխում, է դարձ։ Ես քո տեղը կծխեմ, մեր պատ կծխեմ։ Ասաս, ասում են ծխել լավ է, հա, հետո։ Այ իրականում լավ չէ։ Այ զանձերով արա։ Զանձերով որ ծորկում ես, ոնց որ ուրիշը ծորքի։ Գնաց դու գեդուի մը ծորքի ցախով։ Ամոթ քես, արա։ Գնացի։ Մայի ճարագա է։ Արա մոլլա։ Մարպետա է։ Արա դե չեմ մեծացել եմ արդեն։ Էլ են չեմ, էլ են չեմ։ Վերջ, մինչև վերջ։ Ահա։ Եսպես։ Ես կարծեմ երկու կարտոֆիլը բոլա, ինչի են երեք հատ դրել։ Լավ, երրորդն անեմ։ Երրորդն դնեմ, հա։ Գիտես ինչ արա։ Հիմա սրա մեջ այսեն մի քիչ առանձնացու սոխա արա։ Լացացնում ես էլի յոր։ Լացացնում ենք բախբերը սրա։ Լավ, ես սրան եմ։ Ասպես լավ անցավ Համլետը։ Հա։ Բավականին լավացավ, արձագանքները շատ լավ էր։ Հա։ Ու խոր կտամ այս բայց յոր։ Հակակն է։ Բայց պիեսը գիտեմ, է։ Ես մենք գալիս ենք գիտենք, բայց արի նայի անպայման, անպայման։ Ժողովուրդ ջան, նախ խորհուրդ եմ տալի իսկապես կամերային ընթացողի բոլոր ներկայացուներ նայեք, նրանք յուրովի պրինցիպիալ տարբերվում են այլ թատրոնների ներկայացուներից իրենց ոճով։ Հիմա երկներից մի բան ասեմ, որպեսզի ռեցեպտը բանան էլի չխախտվի, հա։ Ուրեմն նայեք, այս կարտոֆիլը որ ծորկում ես, պետք է ամփոփեմ մզել։ Որ մեջի օսլան դուզ գա։ Ահա, մզեցինք։ Ահա։ Առանձին դնում ենք ստեղ։ Օքեյ։ Ես էլ սենց։ Կարող ես օգնելա պետք է ծանել։ Չէ, սոխը քո ռեցեպտով եմ շարժվում, եթե պիտի քո ռեցեպտով շարժվում, դու պիտի մնամ ինչ եմ անում ես։ Սոխը չես մզում, չէ։ Այստեղ։ Սա սաղ մզում ես։ Էս էլ յոժս։ Կարտոֆիլն ես նես մզում։ Ահա, տեսեք սաղ օսլան դուզ եկավ։ Օքեյ։ Եսպես։ Վերջ։ Սա կարելի է արդեն հանել ստեղից, սա խանգարում է մեզ։ Լավ։ Դուք դիտում եք, թե ինչպես է յոժը պատրաստում կոտլետ։ Եվ զիրյուն ինչպես է ինձ օգնում։ Եվ ինչ ունենք մենք, ունենք մզած կարտոֆիլ ճորկած, ունենք միս, որի մեջ երկու հատ երեք հատ զույա, ունենք սող եւ գազար։ Հմի, այս սաղ պիտի խառնենք իրար։ Շատ լավ է։ Ես առաջարկում եմ սկզբից սա իրար խառնել։ Այսինքն, Զիրյան, դու ես հունցում, կոմոդ լավ ես տասնացում։ Լավ։ Ահա, գնացինք։ Ես մի քիչ աղ կավելացեմ, որևէ մսի մեջ մի քիչ աղ կարտես թե քիչ։ Իրականում ես մի հատ բան ասեմ, եթե
խոհանոցային հաղորդում ես անում, աղնու մի բառ միշտ ձեռով արա։ Քանի որ բոլորը ձեռով են անում, ես չեմ ուզում ձեռով անա։ Հասկացա։ Գիտես, գիտես խեն ձեռով անում։ Այդ հարցը չես տվել։ Գիտեմ, որ չափ հիմա անա։ Ես չափս նա ստալու եմ անում։ Ես գիտեմ, ես գիտեմ։ Քո չափերն է ստանդարտը։ Դե դա ի՞նչ անես, ավել նորա գնացեք։ Գիտես, հասնես իմ տարիքին։ Հա։ Նա հասնի։ Հələ մնա հասնի դա քո չափը ոնց է։ Հա։ Սև մի բար։ Ահա։ Գնացինք ուզի։ Օրեգանո։ Օրեգանո, ի՞նչ լավ է, չէ՞ ինչու՞ մարա։ Օրեգանո։ Որի էրոտիկ անուն է շատ։ Օրեգանո։ Ահա։ Օրեգան գանոն է, էլ։ Օրեգանո։ Լավ, հոնց։ Օրվա գանոն է։ Օրեգանո։ Օրեգանո։ Հասկացան կարա։ Արա շուտ կեք եմ անում դե յոժս։ Եթեր ենք լսնում, էլ։ Քսպոնորո։ Լծած տեղ։ Այ շտեր վրոզնո, տեր վրոզնո։ Լծա։ Այս սրա հոնցելը արդեն ես կանեմ։ Հələ դու հոնցի։ Նասինք, դավայ։ Այս ամենը հունցում ենք իրար հետ։ Հունցի։ Սարսափելի համով կոտլետներ արվում։ Այս կոտլետները այն հասարակ տատի կամ բուֆետի հայկուց սոցիալի կոտլետները չեն, էլի։ Հա։ Սա մի քիչ դենց ասենք, մի քիչ այլ ձևի կոտլետներ են, շատ համով։ Ես տեսնում եմ մեր օպերատորները արդեն սախ Պավլովի շար ռեֆլեքսը գիտես, չէ՞։ Լրիվ ուրիշ բան ես անում, յո։ Չէ, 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 չէ։ Միսը հունցելու դա։ Իմը սախ տենց ասում։ Այ անա ոնց է ամուսնացած։ Հիմա նայ, դու շատ գիտեմ, ախպեր։ Ես շատ գիտեմ։ Հիմա նստած է դու, չէ՞։ Այ հասը, մեկ է հոգեմ ամուսնացել ենք, ախպեր։ Ասեն, ո՞ դուժով 4 раз։ Դա։ Մոլադես բայց, յո, բալո։ Հա, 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 հա։ Так. Ես վստում եմ սա։ Ահա։ Դնում եմ ստեղ։ Լավ։ Եվ սկսում են կլորիկ, կլորիկ կոնկորտներ սարքել։ Ինչքան կլորիկ։ Դե ինչքան կարող։ Կլորիկ թե տափակոտ։ Ոնց կուզես։ Չէ, կլորիկ տափակ, էլի։ Ահա, մի բուր այսենց։ Տափակը ո՞րն է։ Այսենց։ Դավ, Զիրուան ջան։ Եվ տափակս։ Հա։ Լավ չի sense։ Հա, հա, հասկացա, եթե principle։ Բայց կլոր մի սիրուն անենք, էլի, կադրի համար, որ սիրուն լինի, էլի, sense։ Ես համոզված եմ, դու esthet ես, դու ավելի գեղեցիկ կսաք ես այն։ Արա, սա ըը հաստատ։ Կարողա դու ինչ լիքյուր տես փաթը վաղի։ Հոպա։ Չէ, ժամանակին խորար եմ եղա։ Զգացվում ба, բայց լույս է, բայց զգացվում է։ Ես էլ ասեմ։ Իմ արածով կորն է։ Որ լրիվ տարբեր է, լրիվ։ Չէ, դե արի Զիրուան ջան, արի սաղ դու սարք էլի։ Վերջ։ Կոտենտները բրծավ, արեցինք։ Հիմա սա պետք է էփվի։ Շատ հետաքի ռեցեպտ ունեմ, ռեցեպտ։ Ես արդեն սովորեցի Զիրուանը sɛս, պտտասնը մեր դեսա դեսա։ Ջան։ Դու լստե դիր։ Վերջ։ Բրծավ։ Հիմա ես ամեն ինչ ենք անում։ Ժարիտ։ Նախ հարցնում ենք, հանում ենք սա, արդեն։ Հա։ Հա, հա, հա։ Արդեն։ Բրծավ։ Այս հանեցիք։ Մյուսը, բա մի հատ չխմենք։ Լսի ճիշտ է ասում, գիտես։ Շատ արտահայտություն է, էլի, ամեն մարդը որը չի խմում ընդհանրապես։ Լսի ճիշտ է։ Մի քիչ թարմացնեմ։ Դա թարմացրա։ Հա։ Մի քիչ թարմացնեմ, ժողովուրդ ջան, դուր գինի կխմենք հիմա ես եւ Զիրան, առողջություն քեզ։ Ձեզ բոլորին։ Մեզ բոլորին։ Մի հատ բան ասեմ, առողջություն, խաղաղություն, համանակարևորը։ Սաղը ճիշտ է ասում։ Թող սահմանները լինեն անսասան ու մեր տղերքն էլ ձիգ կանգնած լինեն։ Մենք միշտ մեր տղերքի կողքին կանգնած ենք, ավելի լավ է տղերքի համար խմենք։ Աղբորոդ կենասը իրանց, այսպես ասած, գլխավորությամբ մեր Զիրուանի աղբերն էլա ծառայում, ցավը տարելու միջնաբերի համար, բոլոր զինվորների համար քո գլխավորությամբ։ Գնացինք, ապրես։ Հիմա տես ինչ ենք անում։ Ձեթը լսնում ենք։ Սպասում ենք մի հատ տժա, դե գիտես, էլի, չէ՞։ Կատը դնում ենք վրեն։ Այսինքն մի քանի անգամ ենք անել, որովհետև տեղ չի անի մեջը։ Մի հատ անենք Երևա։ Հա։ Ժողովրդին, հետո մնացած կանենք օպերատորը, որը սաղով կուտենք, չէ՞։ Բավ, ես կարաս առանձնացնես։ Ինչ են կանում։ Գիտես ինչ են կանում, մինչև այսպես ասած ձեթը մի քիչ տաքանա բան, եւ այլն։ Սա մը պետք է նաեւ սոուս։ Սոուս։
որև սա ընդամենը մի հատ կարմեր ասնելու ենք, հետո հանենք սոուսը լցնենք ու դնենք դանվի։ Օքեյ, հասկացա՞ք։ Սոուսի համար ինչա պետք է սա։ Սոուսը պետք է սա։ Սմետան։ Թթվասեր։ Թթվասեր, տոմատի մածուկ։ Մածուկ։ Տաք ջուր։ Կոտլետներ, տաք ջուր, երածած։ Տոմատի մածուկը գնաց։ Լավ։ Բանը լցա, թթվասերը լցա։ Թթվասերը լցնեմ։ Դեպի Թոմաս։ Անդա գազի վրա կարողա դնենք կոտլետը։ Չէ, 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 հենա, հենա շուտա։ Շուտա։ Ուրենք շտապում, ստենք, եսո ստենք։ Աղբեր մենք եսոր ստենք։ Հա, էլի։ Միատ բանքը բերեց են դեյց են պայպայտի են խարնակիչները, խարնակիչները, այո։ Ժողովրդյան, ուրեմ հեսա, տակ ջրի մեջ, խարնում ենք, տակ ջրի մեջ, խարնում ենք ուրեմը տոմատի մածուկ, այդ ստրաչապով, և ստրաչապով էլ բան, թթվասեր, հիմա ստրան իհարկ է պետք է ավելացնել, տարբեր համումունքներ, ոնց որ ասում են ըստ ձեր քիմքի, հա՞։ Քանի որ տոմատը կա, ինքը մի քիչ աղիություն ունի։ Տոմատը մի քիչ աղը քիչ արա, ճիշտ է։ Աղը քիչ արա, ձեռով, հետո։ Մի բար։ Մի բարը կարող ես թողես։ Ոչինչ, նորմալ։ Տղեք, մենակ մենք ենք, տղեք, հեծ ու տողեք, հա, սենց են անում։ Օրեգանո։ Օրեգանոից խոսում եմ, օրգանները բռնում են։ Օրգանը ես բռնում եմ լրի։ Լավ, պտտասնում ենք։ Լավ, ես խառնեմ, իսկ դու որպես փորձառու, այսպես ասած խոհարար, սա արդեն ձեթը դիր վրա մի քիչ էլ տաքանա, որ հանել ենք, որ չփչանա ձեթը, և կոտլետները մեկ-մեկ դնում ես, մեջը մի քիչ կարմրացնում ես։ Լավ, գնացինք, ես խառնում եմ, տերանք ոնց ա դնելու։ Ձիրան ի՞նչ պրոյեկտներ ունես էլի։ Դե Women's Club-ը կա, դեռ գործում է։ Դեռ գործում է։ Այո, Women's Club-ը ակտիվ է գործում, ասեմ ավելին։ Հա, ես գիտեմ, ես չի զիջում ոչ մեկի։ Երևի թե ամենա ռեյտինգային ծրագրերից է մեր։ Այո։ Դաշտի, այսպես ասած, ու մի հատ էլ նոր պրոյեկտ կա։ Դա sitcom-ը։ Նոր Հայաստանով է լինելու, ուսվելու է Plan B։ Plan B? Plan B. Planan dorlu 5 ենք արել, այն Plan B-ն այն, հա։ Ահա, վերջ։ Մի հատ չ չ չ վառի սարա։ Չեմ վառի, օրխայ մի բանալով։ Քես ուզում ես քան շուտ թեքեմ։ Չէ, ոչ իհարկե, անկապ չվառվի։ Պանիկա ես անում, պրոստո վառա, վառա, վառա։ Իսկ կարող ենք գանյա տանում, էլի ոնց ենք ասել։ Հաշկա։ Մեր ախտերները։ Զգացվում է, որ ծառայած ես։ Ես, հա, ես լսում եմ, ի՞նչ եմ ծառայել։ Հեյ։ Նիկոլայի վախս։ Չէ, Նիկոլայի վախ չեմ ծառայել, բարիքս։ Հենց կարմրեց շուրատալը։ Հա։ Ողո։ Արի մինչև բան անում, մի բաժակ էլի դուր խմենք։ Դա։ Ժողովուրդ ջան, ի՞նչ ասենք, որ մեր ծրագրի հովանավորն է Արմիան Կետքոմ, կայքը որի միջոցով կարող եք գնել այ այս հրաշալի գինիները, դուր գինիները, նաև Օդևի մրգողիները և նաև հայկական բրենդին, կոնյակն է։ Այո, կայքը։ Բայց դուրս եք ավել փոքր շշերով գիտես։ Լավ, չէ, հա։ Շատ սիրուն, այո։ Չէ, լոճվում էլ ամբողջ շիշով մինչև վերջ կարդաց ծանրանում ես։ Հա։ Մարտա մարտ Մենք տալու լավ բան է։ Ինչի մասին խմենք։ Ինչի մասին։ Ես խմեմ ձեր հաղորդման համար։ Հա։ Հա։ Ինչ լավ, առաջի ու նա որ մեր հաղորդման համար։ Ձեր հաղորդման համար, հա, թող միշտ առաջ գնա, աճի ու լիքը լավ համով բաներ սարքեք։ Իսկ դուք սիրելի հետևորդներ, գրանցվեք մեր ալիքին, հա, չեք մեռնի, գրանցվեք, հա։ Գրանցվեք, որ ոնց որ ասում են, որ հետաքրքիր է ասում։ Գործերը լավ են, հա, ալիք։ Գրանցվեք, գրանցվեք, չէ ջայնամ գրանցվեք։ Հետաքրքիր ասում ձեր հաղորդման համար։ Դե ես ինչ, ես էս սալիկն եմ հիմա աշխատացնում իմ ընկերների հետ։ Շատ լավ։ Ուրիշ ներկայացում։ Ուրիշ էլ ես սալիկն եմ աշխատացնում իմ ընկերների հետ։
Ներկայացում մոնո։ Ուրիշ, ահա, կա։ Դե հիմա ինձ որ տականա եղանակը, գնանք Սարիթաթոն, էլի վերևից մոտ, էս Պավիլոն ամբողջ կա։ Ահա, կոմոտ էս անում։ Կտեղափոխվի ընդեղ, այո։ Ես էգոիստ եմ, էգոցենտրիկ, սա ինձ համար է։ Տարածքի փող չես տալիս, էլի։ Բացարձակ ինձ փոխվես ինձ։ Ես որ դնեմ մոնո ներկայացում կարամ կամ կոմոտ։ Հա, իդեպ ասեմ, բոլոր ընկերներից, բոլոր կոլեգաներից, երբ որ արդեն բացվի ասած վերևի Թատրոնն է, Սարիթաթոնը Սարալանջում, կարող եք գալ ձեր ստենդափները խաղալ։ Տիգրանը Գյուլունը մի անգամ շատ լավ բան արեց խաղաց, դերասանները կան չէ, շատ լավ ներկայացում տվեցին, շատ լավ էր, դուր կարաս գալ, ինչ ա եղա, ով ասես չի գալի, փող չենք տալի, չէ՞ քեզ, ինչ ենք տալիս, հետո կասեմ, հասկացա, իսկ շատ են եղել տվողները, ճիշտ ասա, լսի կարող ապրոսես, թե չի էլ շուտա, յոր քանի ամս եք անես ծնվը, յոթ, Դու գնա կանաչին կտրտի, որովհետև կանաչիլ է մեզ պետք է տողալ։ Կանաչին կտրտի, այ, ստիր կանաչին կտրտելու։ Մեկ էլ էստեղ շոր կա։ Ահա։ Էսի ասեմ, որ իմանան, կտոր ինչի համար է դրվում։ Դրվում է, որ հանկարծ տախտակը չսղա։ Չպլստա, չսղա։ Ու մատերը չկտրես։ Ինքը մի անգամից մնում է։ Դանակները տուր է։ Էս ամեն, բայց կանաչի կտրելու է լավ դանակը։ Մեծ դանակը դվորն է։ Ամ աշկը տելում ես լավ նա ես, ին ես լավ ակացեր, խծ։ Մորդեցիր էլ է։ Հիրուա լավ կարմրելը հանում եմ, հանում դրեմ ստե։ Լսում ես։ Դու գիտես։ Հա։ Դու գիտես, հետո տղերքը չուտեն ասեն ես ինչա։ Չէ։ Հիմա հանում ես կորտետները և դնում ենք ուրիշ թավայի մեջ։ Կտրտեցիր։ Հա։ Տեսեք ինչ ենք անում ժողովուրդ։ Սենց բացենք, մինչև պարոն Զիրոյանը կտրտում է կանաչին, որը մեզ պետք է ամենավերջում։ Այս կոտլետների վրա լցնում ենք այս սոուսը։ Շո եղա։ Հա, չի եղել, այդպես պիտի եփիլը, բարձր մեջը չի եղել, մի քիչ կարմրացել ենք ընդամենը։ Հասկացա։ Ես քեզ հասկացա։ Սաղ չեմ լցնում, ես հատուկ շատ եմ արել, որ այն մյուս կոտլետներն էլ պատրաստենք տղեկի համար, մեր նկարանու խմբի համար։ Ահա, սոուսը լցրեցինք, հիմա կրակ ենք վառում։ Որպեսզի և մանր կրակի վրա դնում ենք տանվի։ Մանր, ա։ Մի քիչ քչացնեմ, էլի։ Լավ է։ Սա պատրաստում ենք արդեն մեր նկարանող խմբի համար, որի ուտելը դուք չեք տեսնի։ Համյա չխմենք։ Այո։ Խմենք, իսկապես խմենք, մեր կեն ասում ենք լավն ենք, հոզորով չի, լավն ենք, վատը չենք ամենայն դեպքում։ Ճաշված թերությունները լավն ենք։ Ահա, ով չուլի թերությունը, մի քիչ էլ ունենք, մի հետ, ահա, դու բոյով ես, ես կարճ եմ, ես մեծ եմ, դու փոքր ես։ Ես կարամս ես նկարաման խմբի համար, որ հավասար ենք։ Ճողվեց։ Լավ, ժողովուրդ ջան, մեծ ինձ։ Երեխեքի համար։ Երեխեքի համար։ Բայց ես իրականում, երբ որ աշխատում էի, չէի սիրում տաք ուտեսների վրա աշխատել, ես ավելի շատ սիրում էի սառը, հա։ Բուտերբրոդ, բուրումա, չէ, զակուսկաները, սալատները, այնտեղ մրգերը, ինչու ոչ, մեծ… Մյուս անգամ կանչեմ լավ սալատներ կսարքես ինձ համար։ Խնդիր չունես։ Շատ լավ, ժողովուրդ ջան, մոտարապես մի ամիս հետո մի քիչ որ արդեն մոռանաք, որ եկել է, հա։ Զիրյանը խոսք ա տալի որպես պրոֆեսիոնալ խոհարար, մեզ համար շատ լավ սալատներ սարքի, ես կարծեմ արդեն գյուղում։
Արդեն վերևը որ շատ լավ մեծ պավիլյոնում այնտեղ հնարավորությունները ավելի շատ են լավ սալատներ կսակեն։ Հա, հա։ Իսկ ունես անձնական ռեցեպտներ, որ ինքդ մտածես։ Չէ, այդ ժամանակը չեմ ունեցա։ Դեժան։ Միջև էդ ունեցիր, հա։ Հա ունեցի, դասի մտածել եմ, ինչ ուղի էլ շարժի եմ քիչ այդ քեզ։ Ես օրնակ ուղի շարժելու չի, համերը պետք է հիշես։ Համերը պետք է հիշես, համերը որ հիշես։ Ես օրնակ սիրում եմ, ես ասենք դե պարզ է, ինտերնետից բանից նայում ես ինչ որ ռեցեպտներ, բաներ, բաղադրատոմսեր, բայց հետո ինքդ ինչ որ այդպես իմպրովիզներ անում ես, էլի։ Այո, դա էլ պետք է անպայման անունացնես, որտեվ ինչքան էլ անում են, դու պետք է չի կարմրել։ Քոնը ունենա, չէ, ուղղակի հա մի քիչ փոխաշարժում եմ որ չկպնի, հա։ Ուհ։ Ստեղ ո՞նց է գործերը։ Ստեղ քե ժամ պիտի մնա, գիտես, չէ։ Դա ինչի է դքան։ Որ շատ բան։ Ու որ լավ է քի, էլի։ Չէ, իրականում ես ստենց եմ, հենց ինչ որ բան սարքում էլ չեմ ուտում։ Է, հա։ Արդեն կշտանում ես, դու արդեն հոտերից կշտանում ես։ Չէ, ես չէ, ես ակեցի պտյապել ուտեմ։ Դե դու սկզբից դուք ուտես, հետո նոր ես։ Վախում ես հանգած ունենալու։ Չէ, մինչև ինչ որ սարքում շատ համով է եղել։ Չեմ կասկածում։ Ու սրտով եք սարքում։ Բայց չէ, իմ մոտ ոչ թե դա պրինցիպալ, տենց եկելա։ Տենց հայ։ Ա Արա սրա գազ ո՞րնց է։ Գազը ընդեից է գալիս։ Օ՜։ Հա։ Ռուսաստանից է գալիս։ Դե Ռուսաստանից է Գազպրոմն է դերում։ Ինչ ալեմ, յոժ ասա։ Վերջ, բանը է, սա վերցրու։ Հա։ Սա վերցրու, սկսի արդեն հանելը։ Հա։ Օքեյ։ Դուր։ Չանջատեմ, թե անջատեմ։ Չէ, քես անջատեմ, սա դնում եք այսի մեջ։ Օքեյ։ Դե գոնե կամացածնենք ավելի։ Ահա։ Սկուշանի։ Ջոմ ջան, այս ամեն ինչ հրաշքի վրա մի փոքր կանաչի ենք ավելացնում, այսինքն։ Ահա, գեղեցկության համար, դա կամ սա համչի փոխելու, բայց սիրունա որ սենց տաս սեղանին, չէ՞։ Վերջ։ Հիմա այս ամեն ինչ ինչ որ արդեն պատրաստում ենք, սա ոնց որ ասում են, կադրի համար չի, մեր նկարահանող խմբի համար է։ Հիմա կարանք արդեն վերջապես ուտենք, այն ինչ որ սարքել ենք։ Տեսնենք ինչ ենք սարքել։ Ահա, բայց ասա։ Չեմ։ Չէ, ասեմ պաչի։ Համովա։ Ժողովուրդ ջան, համովա այն խոսքը չի։ Ուրեմն Վերջում ենք աղացած միս։ Հաստատ մսի մեջ ավելացում ենք 2-3 զու։ Կարելի է մի քիչ ավելացնել նաև պաքսիմատ, որպեսզի լավ կպնի։ Եվ լավ դա հունցում ենք։ Աղ ենք անում մի քիչ։ Աղ բիբար։ Մի քիչ անում ենք բիբար, մի քիչ անում ենք, ես ինչ էր։ Օրեգանո։ Օրեգանո։ Լավ, խառնում դնում ենք հանգստանա։ Ճորկայի վրա մանրացնում ենք կարտոֆիլ, գազար, խառնում ենք իրար եւ սոխ, այո, եւ սոխ։ Էլի ավելացնում ենք օրիգանո, աղ եւ սև պղպեղ, լավ խառնում ենք։ Այնուհետև կարտոֆիլը մզում ենք, անպայման մզում ենք, որպեսզի այդ օսլան դուրս գա։ Հետո այդ երկու այդ ամեն ինչը խառնում ենք իրար։ Լավ խառնեցինք, մսի հետ խառնեցինք, դարավ կոտլետներ ենք սարքում, սիրուն, եւ դնում ենք, այսպես ասած, արդեն տակացրած թավայի մեջ, որ ձեթը լավ տժա։ Հենց որ մի քիչ կարմրեց,
Vestim în vreun sos. I sosa în tamena. Da, tătva sedna, ief. Tomati matsuk. Tomati matsuk. Ief tagjur. Ief tagjur. Ai, e tagjur, deci harrome sa menge. Până când am bani, le-a avelat el, ah, pe pe origano. Te numesc cortetele mece, ai ai spes. Ief, e sosa, le-a numesc mece. Aha, întreb. Asta e puma keja, danda, care a chivrea. E puma. Hai să vedem ce sens. Am luat smet, mi-i pocul, ca la ce gheghez cu sean hamas. Bena ca la bar, hamumet, se dă durghini. Cam ca lui Hamel, naiv. O devi mărcoriner, ca la Hamel, e vinciu, e revite brandy, bas brandy s-a e cisa. Brandy mi-i ghici, în gheghețiu ciurile. Brandy ne-a zis, în gheriu, te-a dat stat, asta e cum metem consum, sunt gheriu ciurile. În gheriu, o să scriu în gheață, pe care în gheriu ciurile. Ha. Ale ambustație, ambustație, sau menac martă, si ghiu, și ambustație. Ha, mi-o scop. Eu vă spun că stumeng, sirun aseng, îmi pun mei chestia în boxe, pe aseng, ghidinele. Și tu la care sunt vor, n-ai ețic mes, și atu la hei vor, ca și atu, el geam închem vor duhir în calme, ți-i secret, ai ghidit? Ha, bă, bine, să-i psac mi-a stat. Și atu am un ban stați, veți, versu, Համենք մեր կենը լսեն չի գալիս։ Համենք մեծ ծրագրի կենացը, մեր սիրելի հետևորդների կենացը, որոնք որ անպայման այս անգամ մի քանի օգյակը դուզ ատվիսկա կլնեն էս կալ։ Չէ, չեմ կարծում։ Չէ, գրանցվեք մեր ալիքին սիրելիներս։ Չէ որ մեր իմ ալիքի մեջ կան ոչ միայն այսպիսի զվարճալի ծրագրեր, այլ նաև քաղաքական ծրագրեր, որտեղ զբաղվում ես քաղաքական սատիրայով, այո, եւ ձեր գրանցումները եւ լայքերը իմ, ասես ասած, խոսքի ազատության եւ ֆինանսական անկախության գրավականն է։ Շնորհակալություն, գրացինք։ Շատ բարեախորժակ, բարեախորժակ։ Հա, նվերա։ Ա։ Նվերա։ Նոմ, նոմ։ Բարի։ Անդրի Վորգինն է ուզում։ Վորգինն է ուզում, ասա։ Spitaka, spitak dur. Asta e gubani dura, dur. Aha. Aha, drețing dur ginin. Mhm. Nu acolo tu. Gubani dur asta. Naev? Aha. Murata. Nu ce? Fotosesia. Oh. Aio. Du-i sau nelu? Ce? Du-ți din elu. Ce? Bă, anelu. Te sac studion, aneluia. Te sac inci aveți. Te sac inci aveți. Aia. Da, o zgânal necarveli. Mă zic, vor închiri niciunul să mergi necarveli. Sunt ce are să rezi, dar mă nu mi-am bărat cu vreau. Gime, da, da. Gătați că necarveli. Sar, că șoate, șoate egoiste, după, șoate egoiste, după, gine și ea. Ha. Gătați că necarveli te sac studion. Poc, poc, așa mărat tehnilor necarveli unes? Ce? De că garți că necarveli, stai. Ok. Nu te sac hanciun, băi, ok, te sac. Ha. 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 Շատ լավ էս պես մեր բոլոր հյուրերը գնում են ու նկարվում են ընտանիքներով, բան եւ այլ, բայց դու որ ընտանիք ունի էլի։ Շատ բան ասեմ, էլի։ Մենակ նկարվի ինչա։ Շատ բան ասեմ, շատ էգոիստ ես։ Ասախի։ Ինչի։ Որտեւ երբ որ էսի սարկում են, կանտատ ասում էր թեքի վարվա վարվա, տղերքի համար ես չես ասում շուրտուր։ Իզուր տեղը շուն արճած, գրա շուրտուր։ Շնորհակալություն անպայման էլ կհանդիպենք։ Ես իմ շնորհակալական խոսքը չասեցի, եկեք շուրտալով ասեմ։ Լավ, սպանեց, ասա։ Շնորհակալություն Սերգեյ Դանելյանին, որ ինձ կանչեց, որ ես այս հաղորդմանը մասնակցեմ, որ ևս մեկ անգամ ես հիշեմ, որ ես կարողանում եմ խոհանոցին տիրապետել։ Այո, չեմ մոռացել։ Սա ինձ համար բացահայտում էր։ Շատ լավ խոհարարա Զիրուհանը, շատ լավ։ Շնորհակալություն, փորձեք հաստատ համով հաստատվելու։ Կհանդիպեք յոժի հետ արդեն մի շաբաթ, դեռ ուրիշ հյուրի հետ։ Այո։ Ես այսօր վերջ։ Դե մի հարա շոխոր խոխոս մերա։ Ձեզ մասին ես կարծում դեն այլը։ Հերիկ, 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 հ